Լսելով և իմանալով, որ ակադեմիկոս Գագիկ Սարկիսովիչը բուժում է ծրված սկլերոզ հիվանդությունը, որով տարապում են մեր մարզում մոտ 100 մարդ, որոշեցինք դիմել նրա օգնությանը։ Ես հիմա ցնցված եմ, որովհետև հանդիպման ժամանակ այստեղ բերեցին մանկական ուղեղի կատվածով հիվանդ երեխա, և դեղը խմելուց 15 րոպե անց արդեն երեխան սկսեց շարժել ձեռքերի մատները, ուղեց ոտնաթաթերը և սկսեց զգուշորեն քայլել։ Стал и начал пытаться ходить. А потом мы увидели вот тот перечень и сердечные заболевания, и желудочные заболевания, и сахарный диабет. И, в общем-то, вы знаете, так жизнь свела, что мне пришлось лечить свою тещу. Иск ес анзам фим зоканчин Тарагагик Саркисовичи мот бужман. На умнер шакараин диабет. Хима нера шакара вецу веце. На артен ерку амисе дегерчи интунум. Իրան երջանիկ է զգում։ Ես ավելի լավ ճանաչելով բժշկին համոզված կարող եմ ասել, որ բուժման հաջողությունը կախված է մեր ազնվությունից, մաքրությունից և հավատից։ Եթե մենք չարչենք, նորմալ մարդ ենք, ապա դեղը մեզ կօգնի։ Անգամ ավանդական բժշկության մեջ կիրառվող դեղերը տարբեր ազդեցություններ են թողնում տարբեր մարդկանց վրա, կախված նրանց բարի և չար լինելուց, հավատքով և անհավատ լինելուց։ Այս դեղամիջոցները շատ հատուկ են, ունեն բարերար ազդեցություն։ Ավելի լավ է լսենք հենց իրեն, բժշկին, տա աստված նրան առողջություն և որ նա հաճախակի այցելի մեզ։ Բժիշկ Ավաքյանի կողմից մշակված բուժման մեթոդը արժանի է մեծ գնահատանքի և ուսումնասիրության։ Նրա ստեղծած դեղամիջոցները անվտանգ են մարդու համար, դրանք չունեն կողմնակի հետևանքներ, այլ միայն ունեն դրական ազդեցություններ։ Դրանք ստեղծված են բնական հիմքերի վրա։ Կարևոր է նաև այն փաստը, որ բժիշկ Ավաքյանի դեղամիջոցները գնային առումով ավելի մատչելի են համեմատած արտասահմանյան շատ դեղամիջոցների։